Արգելի հայրենակիցներ, ես րոպեներ առաջ դուրս եկա Արմավիր քրեակատարողական հիմնարկից, որտեղ իր նախնական կալանքն է գրում մեր հայրենակիցը Ռուսաստանում հետախուզման մեջ գտնվող, ադրբեջանցու սպանության մեջ մեղադրվող մեր հայրենակից Միսակ Լազարյանը. 2011 թվականին է դեպքը տեղի ունեցել դեկտեմբերին, և նա փաստորեն 2020 թվականի մարտի 10-ին կալանավորվել է, 2020 թվականի մարտի 10-ը նույն օրվանից, ուրեմն ամսի 10-ից հացադուլի մեջ է գտնվել, սակայն դիմումը Արմավիր քրեակատարողական հիմնարկում հացադուլի վերաբերյալ նա ներկայացրել է 2020 թվականի մարտի 17-ին, այն մուտքագրվել է ամսի 18-ին, մոտ 10 կիլո ուրեմն նիհարել է Միսակ Լազարյանը, բայց հուրախություն մեզ նա դուրս է եկել ուրբաթ օրը հացադուլից, թեև շարունակում է գտնվել հացադուլավորների խցում, բայց քիչ առաջ տնօրինության հետ քրեակատարողական հիմնարկի կարողացանք ուրեմն արագ լուծել նրան իր խոց տեղափոխելու հարցերը. Նա ցանկանում էր վերադառնալ իր նախկին խոց, ըստ ամենայնի հենց այդպես էլ կարվի, բայց մի քանի մանրամասներ, որոնք էապես փոխում են պատկերը, պարզվում է, որ Միսակ Լազարյանը երկրապա կամավորականների միության անդամ է, աչափնյակի մասնաճյուղում դիմում ունի ներկայացրած, ընդհուպ միջև անձնագրի չգոյության պատճառով ապրիլյան պատերազմին մասնակցելու հնարավորությունից է զրկված եղել, նա դիմել է որպես կամավոր նրան տանեն Արցախ. Փաստաթղթերի հետ կապված բազմաթիվ խնդիրներ կան, այո, բայց ես կարծում եմ, որ մենք պիտի գտնենք միջոցը այս պահին խափանման միջոցի հարցը լուծելու, խափանման միջոցը փոխելու և որից հետո նաև նրան արտահանձնելու հետ կապված այս ուրեմն դժվարությունները հաղթահարելու համար. Կարծում եմ, որ պիտի գտնվեն ելքեր, չափազանց խոհեմ հայրենասեր երիտասարդ, ով այս պահին փաստորեն անազատության մեջ է Ռուսաստանում, իր ընտանիքի հետ կապված ընտանիքի պաշտպանության համար ուրեմն ադրբեջանցու հետ տեղի ունեցած միջադեպի հետևանքով ուրեմն հետախուզման մեջ է հայտնվել, ադրբեջանցին սպանվել է, Լազարյանի հավաստմամբ ինքը սպանության հետ ոչ մի առնչություն չունի, և մի ուշագրավ դետալ ևս, Ռուսաստանում առաջին Ազիանի դատարանը ստորագրություն է վերցրել խափանման միջոց որպես, և 2011 թվականից Լազարյանը կարողացել է տեղափոխվել հայրենիք, Երևանում է բնակվել և ընտանիք է ունեցել, այժմ իհարկե ոնց որ հասկացա այլևս իր տիկնոջ հետ չի բնակվում, տիկինը Ռուսաստան է մեկնել, բայց կարծում եմ, որ ոչ մի անգամ այս ամբողջ ժամանակահատվածում նա խնդիր չի ունեցել իրավապահների հետ, ավելին դիմում է գրել 2 տարի առաջ, որպեսի կամ ավելի շուտ, որպեսի աշխատանքի անցնի իրավապահ մարմիններում, ոստիկանությունում, և կարծես նրան իրավապահները Երևանում հայտնաբերել են հենց ոստիկանությունում աշխատանքի անցնելու ուրեմն նրա դիմումի հիման վրա. Սա ևս կարծում եմ շատ ուշագրավ և խոսուն փաստ է, որ Միսակ Լազարյանը այդպես հանցագործ հակումներ չունի, և նա մեր բոլորի պաշտպանության կարիքն ունի։ Կարծում եմ, սա մեր պատվի արժանապատվության հարցն է, և մենք ոչինչ չպիտի խնայենք, որպեսզի մեր հայրենակցին արժանի պաշտպանության տակ առնենք։ Ես շատ արագ
առաջիկայում կկապվեմ գլխավոր դատախազին, կփորձենք գտնել միջոցները, ուղիները, այս մասին կքննարկեմ նաև մարդու իրավունքների պաշտպանի հետ, իր պաշտպանը նաև վստահաբար կներգրավվի այս աշխատանքներում, հարազատների հետ Ռուսաստանում պետք է կապ հաստատել և ամեն ինչ անել, որպեսի ժամ առաջ այս մղձավանջից կարողանանք ազատել Միսակ Լազարյանին, այսքանը, շնորհակալություն, կլինենք կապի մեջ։